Կամ թույլ ես տալի քեզ, կամ չես թույլ տալի։ Քո ստորագրությունը Ռուսաստանի տնտեսական զարգացման որոշումներում մեծ դեր է խաղացել։ Շատ մեծ պրոյեկտներ ենք ֆինանսավորել։ Վերադարձար Հայաստան, այն ժամանակ, երբ շատերը արտագաղթում էին։ Պետք էր ինչ-որ մի ձև հետ բերել մարդկանց վստահությունը, անսովոր է Հայաստանի համար։ Չգիտեմ, դեռ լինում եմ կիսամարաթոն վազել։ Կինս վազում էր, ես էլ պետքա վազեմ, ոնց թե տղամարդ եմ, թե չէ։ Մինչև քո հաճույք ստանալը դու պետքա անհնար է, դու պետքա անցնես դժվարությունների միջով։ Ինչ է փոխվում տղամարդու կյանքում ամուսին դառնալուց եւ ինչ է փոխվում ամուսնու կյանքում հայր դառնալուց։ Հենց ստացվեց, որ սկսեց ռուս-ուկրաինական կոնֆլիկտը։ Եթե քո աշխատասեղանը խոսեր, ինչ կպատմեր քո մասին։ Ինձ թվում է կասեր Ես ընթերցում եմ ձեր բոլոր ոգևորիչ նամակներն ու մեկնաբանությունները ու հասկանում եմ, որ շատերիդ հաճելի չէ բաժանորդագրվել, լայքել, սեղմել զանգակի կոճակը, բայց այդ 3 անվճար եւ պարզ քայլերն են ամենաարդյունավետ տարբերակը մեզ աջակցելու, որը ձեզնից կխլի ընդամենը մի քանի վայրկյան։ Արդյունքում մեր ոդկասթն էլ ավելի շատ կտարածվի եւ հասանելի կլինի լայն հանրությանը։ Մեզ կարող եք աջակցել նաև Re-Armenia հարթակում, միանալով ամսական բաժանորդագրությամբ ցանկացած գումարի չափով։ Իսկ մենք ձեզ կուղարկենք կադրից դուրս հատվածներ եւ վերջին հարցի հյուրերի ճիշտ պատասխանը, որը նկարահանել ենք հատուկ ձեզ համար։ Շնորհակալություն։ Ողջույն, ես Լիլարամին եմ եւ այսօր իմ հյուրը Սարգիս Թադևոսյանն է, իրավաբան, հայրենադարձ, Re-Armenia հարթակի հիմնադրման ակունքներում գտնվող մարդ, ով 10 տարի շարունակ աշխատել է Ռուսաստանի Внешэконом բանկում ամենախոշոր կառույցներից մեկում։ Ողջույն Սարգիս ջան։ Ողջույն Լիլիթ ջան։ Ինչպե՞ս ես։ Շատ լավ, դու։ Լավ։ Ինչ ես անում սովորաբար առավոտյան 10:30-ին եւ որտեղ ես լինում։ Սովորաբար 10:30 լինում եմ աշխատանքի տեղում, արդեն աշխատում եմ, որտեղ ինձ ամենա ակտիվ բանը գործի, որ գալիս ես ու այն ինչ որ երեք չես հասցրել, ուզում ես առավոտյան շարունակես անես։ Մեկ-մեկ լինում է, որ եթե հանդիպումներ չունեմ, աշխատանք այդքան շատ չի, առավոտյան կնոջս հետ պայմանավորվում ենք եւ նախաճաշում ենք իրար հետ ինչ որ միտեղ քաղաքում։ Ու դրանից հետո արդեն գնում ենք մեր գործերով։ Այդպես կամ ինչ որ հանդիպման եմ լինում, բայց շատ ավելի հաճախ օֆիսում աշխատելուց։ Իսկ երեկոյան 10:30-ին։ Երեկոյան 10:30 տանն եմ լինում, սովորաբար ընտանիքիս հետ, երեխաներին քնացրած, քանի որ ժամը 9-ին արդեն մեր երեխաները գնում են քնելու, շատ ժամանակ կինս է երեխաներին քնացնում, այսինքն ես սպասում եմ, թե երբ պետք է կինս վերադառնա, որ իրար հետ չգիտեմ, կինո նայենք, ինչ որ մի բան զրույց անենք, ինչ որ այդպես տանը ընտանիքի հետ մեծ մասամբ։ Դու 12 տարեկան էիր, երբ Հայաստանից տեղափոխվեցիք Ռուսաստան, Մոսկվա։ Այ կհիշես 12-ամյա Սարգիսի աչքերով այդ տեղափոխությունը ինչ էր եւ ինչ էր զգում 12-ամյա երեխան հայրենիքը փոխելիս։ Գիտես, ես չէի գիտակցում, որ մենք կտրուկ ինչ որ բան է փոխվելու մեր կյանքում, որովհետեւ մենք տեղափոխվելուց ինչպես շատերը այդ պահին մտածում էինք, որ ժամանակավոր երևույթ է դա, հեսա կգնանք, մի քիչ կհանդարտվի ու հետ կգանք, բայց նեն ստացվեց, որ այդ մի քիչը տևեց մոտ 30 տարի։ Իմ համար իհարկե դժվար էր, քանի որ միջավայրը փոխվում էր, այստեղ լրիվ ուրիշ միջավայր էր, Ռուսաստանում ուրիշ միջավայր էր, ես երեխա էի, գնացինք ընդունվեցինք դպրոցը էլի ինձ համար անհասկանալի բան էր, շատ էր տարբերվում հայկական դպրոցը ռուսականից, դժվար էր, բայց էլի եմ ասում, ես այդ պահին չէի գիտակցում, ամեն ինչ որ օրեցօր ինչ որ իրադարձություններ են լինում, ինչը չէիր հասցնում ընկալեիր, հետո արդեն տարիներ անց նոր հետին որ նայում ես, ասում ես, շատ դժվար ճանապարհ ենք անցել մանկուց։ Իսկ դպրոցական տարբերությունները կհիշես, հիմնականում որ հարցերի շուրջ էին, որ մոտեցումների։ Գիտես, մի քիչ մենք այստեղ մի քիչ ավելի ագրեսիվ էինք, ճիշտ ասած, քանի որ 90-ականներն էր, 92 դեկտեմբերի 92 թվի տեղափոխվեցինք Մոսկվա, 92-93 թիվներ։
դե մի քիչ շատ ագրեսիվ մթնոլորտ էր Հայաստանում այդ ժամանակ տղաների միջավայրում ավելի շատ։ Ես էի մեծ եղբայրս էր, որ գնացինք դպրոց իրար հետ ու մի քիչ մեզ շատ ագրեսիվ էինք պահում, որովհետև դե հասկանալի է, որովհետև պաշտպանական ինչ-որ մի բան կար, որ ուզում էիր հասկանալ մի րոպե, մի հատ ես ինձ դրսևորեմ, հասկանամ, որ ինձ ոչ մեկ ոչ մի չի ասի, հետո կհասկանանք, էլի։ Մի քիչ ագրեսիվ էինք, բայց ուսման առումով շատ ավելի լավ էինք սովորում, քան ռուսները։ Շատերի համար դա անման էր, անակնկալ էր, դասատուների համար, տնօրինության համար շոկ էր, որովհետև երբ որ մեր ծնողներս գնացին պայմանավորվեն, որ մենք դպրոց ընդունվենք, դեն հենց Մոսկվայի տնօրինությունը դպրոցի ասաց, դե դուք Երևանից եկեք էլ երևի մի քիչ չեք ձգի, եկեք մի տարի քիչ մի տարի ներքև երեխաներին վերցնենք, մի քիչ կսովորեն, հետո կտեսնենք, էլի։ Մաման все-таки ասես, որ չէ, եկեք հակառակ անենք, եկեք մի հատ ժամանակ տվեք, որ երեխեք իրանց դրսևորեն ինչ-որ միտպես, հետո կհասկանանք իրականը որն է, էլի, պետք է թե պետք չէ դա անել, ձեր ասածը։ Ունեն ստացվեց, որ մոտակա մի ամսվա մեջ մենք մեզ նենց դրսևորեցինք, որ ռուսերենից ամենալավ սովորողը ես էի, ռուսաց լեզվից, ինչ-որ չեմ հիշում ինչ էր, դասարանից մի երկու հոգին 5 ստացել, որից մեկը ես էի։ Շոկ էր էլի իրանց համար, թե ոնց տենց ստացվեց, ու իրանք չէին կարողանում ընդունել դա, իրանց համար նենց էր, որ ջղայնանում էին ուրախանալու տեղը, էլի ասենք։ Ու մաթեմատիկայից շատ ուժեղ էինք, էլի ուսուցիչը գալիս էր, ասում էր դու կարաս ես երեխեքին դաս տաս։ Այսինքն այդ պահին մենք շատ ուժեղ էինք այդ պահին։ Սովորել եմ Երևանում Իսակովյան բան 132 դպրոցում, ռուսերեն դպրոց էր։ Էդ էլ օգնեց էլի ինձ, որովհետև ռուսական դպրոց էր։ Բայց էլի ասեմ, որ մեր մակարդակը շատ բարձր էր։ Իսկ խտրականությունները այդ սովորելու, որ դուք հայ եք ու այնտեղ ավելի առաջատար դիրքում եք, կրթական որակի վրա ազդել են ուսուցիչները որոշակի խտրական մոտեցումներով, թե ամեն դեպքում։ Ճիշտն ասած, չէ, չեմ հիշում, որ տենց շուտ դրսևորումներ լինեին։ Իհարկե կան ինչ-որ ազգական ինչ-որ հարցեր եւ այլն, իրանք սովոր չէին, ինչ-որ մի ձև սովոր չէին, որ մենք կարող է իրանցից լավ սովորենք, որ կարող է իրանցից լավ անձնավորություն լինենք, կարող է ինչ-որ իրանք սպասում են, որ մենք գլուխներս կախ կարող է ինչ-որ սովորենք եւ մեզ ինչ-որ ոչ մի ձև չարտահայտենք, էլի, բայց Չէ, մեզնից էլ էր կախված, ինձ թվում մեր դիրքորոշումը, մեր պահվածքը թույլ չէր տալի մեր հանդեպ որևէ ինչ-որ տենց խտրականություն բան արել, ցուցադրել։ Աստեն այդ միֆը միայն մեր մոտ չի տարածված, որ կարծում ենք ամենալավ ազգն ենք, իրենք էլ մտածում են իրենցից լավը չկա։ Դու նաև 10 տարի աշխատել ես Ռուսաստանի պետական խոշոր կառույցներից մեկում, Внешэконом բանկում, ու քո ստորագրությունը շատ հաճախ Ռուսաստանի տնտեսական զարգացման եւ այլ ուղղությունների զարգացման որոշումներում մեծ դեր է խաղացել։ Այ մի փոքր կպատմես այդ տարիների մասին ու սովորաբար ինչ գործարքներ են եղել, ինչ process-ների միջով ես անցել, որպես կարծեմ հենց ղեկավարել ես, չէ՞, բաժնի։ Ղեկավարում եղել։ Սկսեմ նրանից, որ սովորել եմ Մոսկվայի իրավաբանական ակադեմիայում պետական, դրանից հետո շատ տարբեր ոլորտներում եմ աշխատել, փորձս շատ տարբեր է եղել, գովազդից սկսած բանկով, տելեկոմով, շինարարությունով վերջացրած շատ տարբեր ուղղություններով եմ աշխատել ու վերջին 10 տարին Հայաստան տեղափոխվելուց առաջ աշխատել եմ Внешэконом բանկում, ղեկավարել եմ ուղղություն, որը որ պատասխանատու էր, քանի որ Внешэконом բանկը պետության գործակալներ, մենք պետության անունից տրամադրում ենք պետական երաշխիքներ, այսինքն եթե կա ինչ-որ մեծ պրոյեկտ, որը որ պետության համար կարևոր էր, ու այդ պրոյեկտը ներգրավում էր ինչ-որ ֆինանսներ, մենք մեր կողմից, պետության կողմից, որպես աջակցություն տրամադրում ենք պետական երաշխիքներ, որ իրանք կարողանան ստանալ լավ ֆինանսավորում, բանկերին, այսինքն եթե դու ունես պետական երաշխիք, դու ավելի հեշտ կստանաս ու ավելի լավ պայմաններով կստանաս բանկից ֆինանսավորում, քան առանց դրա, այսինքն մենք
պրոյեկտը գալիս էր, մենք իրանց ստուգում էինք, տեսնում էինք, չափորոշիչներ կային, հա, շատ երկար process էր դա այդ պրոյեկտը դիտարկելը եւ անյան ֆինանսական տեսակետից, իրավաբանական տեսակետից այդ ամեն ինչը կոմպլեքսավորված մենք դիտարկում էինք, մեր եզրակացությունն էինք տալի ու որոշում էր ընդունվում տրամադրել թե չտրամադրել։ Շատ մեծ պրոյեկտներ ենք ֆինանսավորել ու դա էր հիմնականում մեր գործը։ Իսկ կան ինչ-որ մեզ հայտնի նախագծեր, որ կամ եթե հետաքրքիր պրոյեկտներ, որոնց երաշխավորը դուք եք եղել ու հետո իրենք հաջողվել են։ Հայտնի Հայաստանի շուկայի համար երևի չէ, կան տարբեր օրինակ ֆարմայի մեջից ընկերություններ, կային պետական ընկերություններ, որոնք ինչ որ խոշոր բաներ ունեին, արտադրություններ ունեին։ Չեմ ասի, որ ինչ որ տենց շատ երևացող ինքնաթիռներ սարքող ընկերություններ կային։ Հիմնականում տենց ինչ որ շատ խոշոր ինվեստ պրոյեկտների ֆինանսավորում ենք արել։ Իսկ քո մասնագիտական բազմազանությունն այդ հարցերում օգնում էր, օրինակ ինքնաթիռների պատրաստման ինչ-որ նախագիծը լրիվ տարբեր մոտեցում էր պահանջում, ի համեմատ մեկ այլ նախագծի, օրինակ շինարարական ինչ-որ մի բանի, այդտեղ ոնց էր, հա, այդ վերահսկողությունը տեղի ունենում, ոնց եք կարողանում տարբերակել, որտեղ ինչ ռիսկեր կան, քանի որ օրինակ, չգիտեմ, մասնագիտական տեսանկյունից մանր-մունր հմտությունների ու բաների բացեր կան, որ երևի պետքա իմանալ դա գնահատելու համար։ Ձեր կառույցի դերը ու քո դերը ոնց էր այդ ամեն ինչը բանանում։ Գիտես, փորձը միշտ է օգնում տարբեր ոլորտներին, քանի որ քո հայացքը շատ ավելի լայնն է լինում։ Դու շատ ավելի մանրուքներին ես ուշադրություն դարձնում, որի վրա ուրիշները, ովքեր չունեն այդ փորձը, կարող է ուշադրություն չդարձնել, հա։ Տելեկոմում աշխատելուց հետո, երբ որ ես աշխատեցի օրինակ այդ նույն ինքնաթիռների, հա, ֆինանսավորմանը, այնտեղ տելեկոմի բաղադրիչը էլի կար, շատ էր։ Դրա համար ինձ հետաքրքրում էր նաև ճիշտ հարցեր էի տալի, հարցադրումներ էի տալի, որ հասկանայի այդ մասով ինչ է կատարվում, հա, միշտ դա օգնում է, երբ որ դու մի կողմից լավ է, որ դու տարբեր ոլորտներում աշխատել ես, բայց այդ ոլորտներում պետք է աշխատած լինես այնքան, որ բավարար լինի մասնագետ որպես ներկայանալ, հա, այդ ուղղությունով։ Եթե ասենք մի 2-3 ամիս ես աշխատել, հետո տեղափոխվել ես, պարզա չես կարող կուտակել այն գիտելիքները ու փորձը, որ կարողանաս հետո դա օգտագործես ինչ-որ մի ձև։ Իսկ եղել են նախագծեր, որոնք օրենքի տեսանկյունից ուղղակի չեն համապատասխանել կամ չափորոշիչի տեսանկյունից չեն համապատասխանել, բայց էմոցիոնալ կամ մարդկային առումով գտել եք, որ սա շատ արժանահավատ էր։ Ու եթե հա, այդ դեպքերում ոնց առաջնորդվել օրենքով, թե գիտես ինչ, քանի որ ֆինանսավորումը շատ լուրջ էր ու պետական մակարդակի, այնտեղ էմոցիոնալ բաղադրիչ չկար։ Այսինքն կամ զուտ համապատասխանում է ու մենք տալիս ենք, կամ չի համապատասխանում եւ չենք տալի։ Այնտեղ որևէ էմոցիոնալ թույլ չի դու չես կարող թույլ տաս ինչ որ մի ձև թույլությունով ինչ որ վերաբերվես ինչ որ մի պրոյեկտի։ Դա առաջինը, երկրորդն էլ եմ ասում, շատ լուրջ պրոյեկտներ են, էլի այնտեղ չկային ինչ որ, գիտես, ինչ որ մանկատներ սարքելու պրոյեկտներ, չկան տենց ինչ որ հուզիչ բաներ, պրոյեկտներ չկան, իրանք բոլորը ցենց մեծ ինչ որ զավոդներ սարքելու, ինչ որ մեծ ներդրումներ, ճանապարհներ սարքելու, չկա, ասենք ճանապարհ սարքելու, ոչ մի էմոցիոնալ բան չկա։ Բայց կան պրոյեկտներ, որոնք ասենք դու տեսնում ես աչքիդ առաջ իրականացում է այդ պրոյեկտը, ինչը քո դուրը գալիս է, դու տեսնում ես էֆեկտը քո գործի, հա, որ աչքիդ առաջ է, թե ինչ եղավ քո գործի հետևանքով։ Այդ որ հարցրեցի զուգահեռ մտքումս մի ֆիլմի սցենար էր, The Lives of Others, գերմանական այդ բանի մասին է, 2006-ին է նկարահանվել ֆիլմը։ Այդտեղ ոնց էր ԱԾ-ի կամ այդ գաղտնալսման կառույցի աշխատողը ուներ կոնկրետ ֆունկցիա ու բաներ անում, գաղտնալսում էր մի հայտնի մարդու եւ իր ընկերուհուն, որպեսզի ինչ-որ ինֆորմացիա դուրս բերեին ու այնքան հետաքրքիր էր այդ բախումը պետական մոտեցման ու մարդու էմոցիոնալ դաշտի, երբ ինքը
գաղտնալսման ընթացքում սկզբից չոր իր աշխատանքներ կատարում, հերթափոխում, գնում գալիս էր, բայց հետո զրույցների արդյունքում որոշակի մարդկային բաներ էր առաջանում ու իր օգնությամբ նաև այդ մարդիկ ում գաղտնալսում էին փրկվում են դատվելուց, քանի որ արդար էին, բայց համակարգի տեսանկյունից իրենք պիտի պատժվեին։ Հասկացա։ Հետաքրքիր է։ Զուգահեռ այդ ոնց որ մտքովս անցավ, հարցին զուգահեռ բան արեցի։ Դա պրոֆեսիոնալիզմի հարց է արդեն, կամ թույլ ես տալի քեզ, կամ չես թույլ տալի։ Ավելի լավ է թույլ չտաս, որովհետև անվերջ է դա, էլի, որտեղ ես դու կանգնում, այդ քո էմոցիոնալ մոտեցումը, որտեղ ես, ոնց ես կառավարում, էլի, դժվար է։ Դու 2021-ին վերադարձար Հայաստան, այն ժամանակ, երբ շատերը արտագաղթում էին։ Ոնց ստացվեց այդ որոշումը այդ ֆոնին։ Գիտես, ես միշտ եմ երազել Հայաստան տեղափոխվել, միշտ։ Չգիտեմ ինչի է այդպես մոտը ստացվել, սովորելուց, աշխատանք անելուց, միշտ իմ տեսլական եղել է, որ հեսա մի քիչ էլ ու կգնամ Հայաստան, Հայաստանում ես ինձ լավ եմ զգում, ես կուզենամ Հայաստանում ապրեմ եւ այլն։ Ու այդպես տարիներ շարունակ այդ պահին, այդ մեր պատերազմից հետո, երբ որ այդ վակուումը ստեղծվեց, բոլորիս մեջ այդ վակուումը ստեղծվեց, իմ մեջ էլ դու չես հասկանում ինչ անես, ուր գնաս, ոնց անես, ոնց օգնես քո ազգին, ոնց քեզ դրսևորես։ Շատ դժվար էր ու այդ պահին ես հասկացա, որ քանի որ երազել եմ, քանի որ ուզում եմ, ես ինձ պետքա ստուգեմ ինչքանով էր իրական այդ իմ ուզելը։ Ու որոշեցի, որ գնամ փորձեմ։ Ու փետրվար ամսին դե միջև այդ ինչ-որ հանդիպումներ կային on-line, հա, մենք խոսում էինք, քննարկում էինք ինչ պետք է հիմա արվի, ինչն է կարևոր, ինչ անենք, որ օգնենք մենք մեր ազգին։ Ու դες մի քիչ խայտաբղետում պահեր, որոշեցի, որ պետք է գամ մի քանի հանդիպումների, որ հասկանամ իրական սիտուացիան, հա, ինչ կարիքներ կան։ Ես Հայաստանի մասին ոչ մի բան չգիտեի Հայաստան տեղափոխվելուց առաջ, որտեղ 30 տարի ապրել եմ ուրիշ միջավայրում, հա պարզա հայ եմ, հա պայզացանը։ Էլի հետաքրքիր, որ քո մասնագիտական կայացումը անձնային աճ ամեն ինչ այնտեղ է, ու ինչը կարար ստիպեր այդ մարդուն այնտեղ կարիերայից հետո որոշել գալ։ Չգիտեմ, չեմ կարող պատասխանել։ Միշտ է եղել այդ երազանքը, գիտես, փոքրուց բան մի հատ պատմություն պատմեմ, մի քիչ երկար է, բայց պետքա պատմեմ։ Հենց մի պահ կար, որ ես Հայաստան բավական երկար ժամանակ չի եկել, մոտ մի 12 տարի Հայաստանում չեմ եղել, որտեղ սովորում էի, հետո համալսարան, հետո գումար չկար եւ այլն, հետո գործ էր, ժամանակ չկար։ Ու բայց միշտ եմ ասում, միշտ երազել եմ, միշտ ուսումնասիրել եմ, միշտ հետաքրքրվել եմ Հայաստանով ու նենց պատահեց այդ բային Huawei-ում էի աշխատում ռուսական գրասենյակում, ղեկավարում էի իրավաբանական դեպարտամենտը ու այդ բային որոշվեց, որ Հայաստանում պետք է բացվի մասնաճյուղ։ Ու ես ոգևորված չգիտեմ ինչ անեմ, ոնց պատկերացնում ես ու 12 տարի ես Հայաստանում չեմ եղել, հիմա պետք է գնամ Հայաստան գործով ու նենց մի քիչ հետ գնանք ու ես այդ բային հիշում եմ, թե ոնց ենք մենք ընտանիքով Երևանից գնում դեպի Մոսկվա, էլի։ Շոկացի։ Ապարտքով գումար էինք վերցրել, եղբայրս փոքր մի տարեկան էր, չգիտեինք ուր ենք գնում, մի սենյականոց բնակարանում էինք ապրում 5 հոգով եւ այլն, այդ ամեն ինչ պետք է իմանալ։ Ու հիմա ես լինելով իրավաբանական դեպարտամենտի ղեկավար, արդեն կայացած մասնագետ, թռնում եմ Երևան բիզնես կլասով եւ ասենք շատ հուզիչ պահ էր էլի ինձ համար ու երեկոյան էր այդ թռիչքը ու մոտավոր արդեն բավական երկար թռնում ենք ես էլ իլյումինատորի կողքն էի նստած թե շամպանսկի եմ բերում եւ այլն ես այդ ամեն ինչ այդ ապրումները իմ մեջով անցկացնում եմ հուզիչ թռնում եմ Երևան ու այդ պահին իլյումինատորից տեսնում եմ որ քաղաք է երևում սարեր են երևում, երեկոյան լուսավորված եւ այլն եւ ուզում եմ եւ սկսում եմ լացել։ Հա, այդ պահին ստյուարդեսան տեսնում այդ ամեն ինչը մոտենում է ու կամաց ականջիս ասում է молодой человек, это Пятигорск։
Այդ չես կարա բացատրես, հասկանում ես։ Պիտի գործ կտեսնում ես, լացում ես։ Ոնց կարաս բացատրես այդ ամեն ինչը, չգիտեմ։ Միշտ ուզեցել եմ, միշտ ձգտել եմ, միշտ այդ պահին էլ, երբ որ վերադառնանք, հա 21 թվականին, ես որոշեցի, որ եթե ես ուզում եմ, ինչի ես պետքա սպասեմ, միջև Հայաստանում լավ լինի։ Միջև Հայաստանը եթե դարձավ Շվեյցարիա, ելում եմ ես այնտեղ պետք լինելու։ Ես հիմա եմ պետք, եթե ինչ որ մի բան կա, որ ես կարամ անեմ, օգնեմ, ես ինձ լավ զգամ, հասկանամ, որ ես արել եմ այն ինչ որ պետք է անեի։ Այդ բաներ։ Ու որոշեցի, եկա հանդիպումներ մասնակցեցի, հանդիպեցի ճիշտ մարդկանց հետ, ովքեր գրավեցին, իրանց մտածելակերպը գրավեց եւ որոշեցի, որ մնացի, բնակարան գտա, բարձեցի, հետո արդեն կինս ու մի տարեկան երեխաս մարտ ամսին եկան։ Հիմա մենք ամեն տարի մարտի 8-ը մեր համար ոչ թե միայն աղջիկների կանանց տոնն է, այլ նաեւ մեր ընտանեկան տոնն է, որովհետեւ մարտի 8-ին մենք բոլորս հավաքվեցինք Երևանում։ Շատ հետաքրքիր։ Դու նաեւ գալուց միավորվեցիր մի շարք մտահոգ հայերի հետ ու կարելի ասել համահիմնադրեցիք Ռեարմենիա հարթակը։ Հարթակ, որի նպատակը հայության միավորումն էր ու ինձ համար շատ խորհրդանշական էր այն, որ քո գալը հենց այդ միավորման առաջին քայլերից մեկն էր, հա, միանալ կառույցին հայրենադարձ լինելով, որպեսզի օգնենք մյուս հայերին եւս միանան, վերադառնան կամ գիտելիքով, փորձով, կապերով եւ այլ ռեսուրսներով ներգրավեն Հայաստանի խնդիրների լուծմանը։ Ու դու նաեւ ստեղծեցիր վստահելի իրավական եւ անվտանգ համակարգ հենց Ռեարմենիա հարթակում, որի արդյունքում չեմ վախենա ասել, այսօր հարյուրավոր նախագծեր հայտնվում են կամ չեն հայտնվում հարթակում, քանի որ այդ թափանցիկությունը, վստահությունը շատ ամուր ձևով դրված է։ Այ մի փոքր այդ թիմին միանալու Ռեարմենիան հիմնելու սկզբի մասին կպատմես ու նաև իրավական մասով, հա, մասնագիտացումը քո այնտեղի հմտությունները հարթակի վստահության ու այսօրվա մեծ ճանաչելիության վրա ոնց անդրադարձան։ Գիտես, համընկավ ես որ եկա Երևան, ասացի հանդիպումներին եւ այն այդ հանդիպումներից մեկում հանդիպեցի, ծանոթացա Գևորգ Պողոսյան, ում գաղափարների սկզբան է դա միավորել հայերին, ստեղծել մի հարթակ, որտեղ որ մենք կարողանանք համագործակցենք ու ինչի էր դա կարևոր, քանի որ պատերազմի ժամանակ բոլորս հասկացանք, որ չգիտենք ոնց համագործակցենք, ամեն մեկս մի բան ենք անում, մեկս մյուսին հակասող բաներ ենք անում, չենք հասկանում ուր գնանք, ում հետ խոսենք, ինչով օգնենք եւ այլն, այսինքն չկար որևէ համակարգ, որի միջոցով մենք կարողանայինք այդ ամեն ինչը շատ ավելի արագ, շատ ավելի էֆեկտիվ անենք։ Ու հենց Գևորգը, երբ որ պատմեց իր այդ գաղափարի մասին, իմ դուրը շատ եկավ, որովհետեւ արդիական էր այդ պահին իրոք պետք էր դա անել ու շատ մեծ հաճույքով միացա այդ թիմին իդեպ իմ բախտը բերեց շատ որ միացա հենց այդ թիմին որտեվ ինձ տեղափոխվել է Հայաստանը ստրես էր ու այդ մթնոլորտը որը որ մեզ ստեղծվեց մեր այդ նախագծի շուրջ այդ մարդիկ ովքեր միացան այդ գաղափարին շատ ինձ օգնեցին կարող է եւ իրանք չեն գիտակցել այդ բանը բայց շատ են ինձ օգնել որ կարողանամ հաղթահարեմ այդ դժվար ժամանակը որը այդ տեղափոխվելու եւ այլն ու գաղափարը նրանում էր որ պետք է ստեղծել հարթակ, որը կրելի վստահություն ձեռք բերի հանրության մոտ, որովհետև դա էլ էր կարևոր, քանի որ շատ տարբեր իրադարձություններ եղան, այդ պատերազմի ժամանակ ինչ-որ գումարներ կորեցին, ինչ-որ տեղ չհասավ ինչ-որ մի բան, ու մարդիկ մի քիչ հիասթափված էին այդ ամբողջ process-ներից ու պետք էր ինչ-որ մի ձև հետ բերել մարդկանց վստահությունը, որ մարդիկ շարունակեին օգնել միմյանց ու վստահեին հարթակին ու որոշեցինք նաև բան անել ներգրավել այն պրինցիպը որով որ ես բանկում եմ աշխատել այսինքն դիտարկել պրոյեկտները երկու տեսակետից հա իրավական եւ ֆինանսական առաջի հերթին իրավական հասկանալ այդ մարդիկ այդ պրոյեկտի հետ ինչ կապ ունեն իրավական խնդիրներ ունեն թե չունեն ֆինանսական տեսակետից
նայել դիտարկել իրանց հաշվարկները, ինչքանով ճիշտ է հաշվարկված իրանց պրոյեկտը, թե ինչ որ օդից վերցրած ինչ որ թվեր են եւ այլն։ Նաեւ դիտարկել այդ մարդկանց որպես մասնագետներ, ինչքանով են իրակ ունակ այդ պրոյեկտը իրականացնելու եւ այլն։ Այդ բաղադրիչներով մենք հավաքեցինք puzzle-ը ու հասկացանք, որ մենք եթե ստուգում ենք ամեն նախագիծ SSSS չափորոշիչներով, ապա հավանականությունը բարձր է, որ կիրականանա այդ պրոյեկտը։ Ու այդպես էլ առաջնորդվեցինք, ստեղծեցինք շուտ չափորոշիչներ, որոնք մենք ստուգում էինք, նայում էինք ու ընտրում էինք այն պրոյեկտները, որոնք որ իրականանան էլ ու էլի կբերեն ինչ որ մի էֆեկտի կարևոր։ Ես հիշում եմ, ովքեր չգիտեն, ասեմ, որ անակնկալ չլինի մարդկանց համար, մենք միասին նաև աշխատել ենք դեռ Արմենիայում։ Հիշում եմ, ոնց է իր ամեն բառի համար իրավական այդ ենթատեքստը նայում ու շատ հաճախ ինչ որ խուճուճ հայերեն բառեր էին լինում, միասին անցնում էինք վրայով, կայքը դեռ չկար, միասին այդ հավաքում էինք, որտեղ ինչ բառ լինի նվիրաբերել, թե նվիրատվություն անել, որովհետև պարզվեց իրավական համակարգում հայերենը լրիվ այլ մեխանիզմով էր գործում կան սահմանափակումներ կամ առավելություններ ու ես էլ անձնապես շատ ոգևորվել եմ քո օրինակով, դե թիմին ես մի քանի ամիս ավելի ուշ միացա ու հիշում եմ այդ մանրակրկիտ մոտեցումը այդտենց շատ հավեսեր ու փոխադարձ նաև ձեր ներկայությունն էլ մյուս տեղացի թիմակիցներին էլի մեծ ոգևորություն։ Գիտես մի բան պետք է ասեմ, որ քանի որ բավական երկար Ռուսաստանում ապրել եմ ու աշխատել եմ, սովորել եմ շփվել եմ ռուսերենով, երբ որ ես տեղափոխվեցի Հայաստան, ես հայերեն համարյա չէի խոսում։ Չէի կարողանում մի նախադասություն, մի քանի բառ իրար կապված արտահայտեի իմ մտքերը։ Դրա համար չգիտեմ, մոտ մի տարի համարյա չեմ խոսացել հայերեն, բայց ուզում էի խոսալ այդ ամեն ինչ։ Նախադասության սկզբից մինչև վերջ միակ թիմակիցներ, որ անգլերեն ռուսերեն բառեր չէր ասում, մի լեզվով էր խոսում։ Այդ ես ինձ պարտադրում էի, հասկանում ես, դրա համար էլ չէի խոսում, որտեղ որ սկսեի խոսել, սկսեի կեսը հայերեն խոսել, կեսը անգլերեն։ Դրա համար ես ինձ պարտադրում էի, զսպում էի ու երբ որ հասկանում էի, որ կարամ շարադրեմ հայերեն, այդ ժամանակ նոր սկսում էի խոսալ։ Լուրջ եմ ասում, մոտավորապես մի տարի ես հայերեն չեմ խոսացել, դե միջև հիմա էլ մեկ-մեկ ինչ որ բառեր եմ օգտագործում, որոնք շատ գրագետ չեն կամ ինչ որ, բայց դա է հաղթահարելով զարգանում եմ, զարգացնում եմ իմ լեզուն։ Շատ լավ ես խոսում, ես էլի չեմ զլանա ասել, ու այն բառերը, որոնք որ նոր վերջավորություններով կամ հետաքրքիր նախածանցներով ես ձևակերպում, իրենք նորաբանություններ են դառնում ու հարստացնում են մեր լեզուն։ Այնպես որ շատ սիրուն է քո խոսքը, չդադարես խոսել։ Ես կուզեմ մի քիչ նախագծերից էլ խոսենք, այն ժամանակաշրջանում, երբ որ այդ համակարգը ներդրվեց, սկսեցին նախագծեր, կար այդ քո համար ամենակարևոր ու հետաքրքիր նախագծերը, որ հաջողել են հիմա կամ այդ սկզբի ակունքում եղել են ու Ռեարմենիայի ստեղծումից հետո նաև քո շնորհիվ հաղթահարել են այդ շեմը եւ հիմա մեծ այսպես լավ գործ են արել Հայաստանի համար, որոնք կհիշես։ Գիտես, որ ասացի, որ ինձ շատ օգնել է թիմի մեջ նաև մտնում են այն մարդիկ, ովքեր իրանց նախազգերով դիմորդները, որ եկել են իրանց ողջավորությամբ, իրանց գաղափարներով մեզ հետ կիսում են։ Մենք շատ հավասար աշխատում էին։ Իհարկե, հա, իրանք էլ էին կիսում իրանց հոգսերով, իրանք էլ էին պատմում իրանց պրոյեկտների մասին, մի մաս էինք մենք կակազում, հա, մի օրգանիզմ էինք ու շատ ժամանակ ճիշտ ես ասում, շատ երկար ժամանակ ենք իրար հետ անցկացրել, մինչև հասկանանք այդ պրոյեկտի հիմքերը, մինչև հասկանանք ճիշտ է, ճիշտ չէ եւ այլն, ու շատ պրոյեկտներ կային, որոնք հիմնականում բոլորն էլ ոգևորում էին, որովհետեւ բոլորը, եթե ասենք բանկում մենք ասում ենք ինչ-որ զուտ ֆինանսական բանով էինք, տեսակետով էինք նայում, այստեղ դու նայում ես ու չես կարողանում իրոք այդ չդերսևորես քո հուզմունքները չկարողանաս, որովհետև խոսքը գնում էր երեխաների համար, չգիտեմ, խաղահրապարակ սարքելու համար, վաղո հասկյուղի խաղահրապարակ սարքելու մասին, մունք տեխնոդպրոցներին ֆինանսավորելու մասին, շատ տարբեր պրոյեկտներին, որտեղ որ դու տեսնում ես մարդ ես տեսնում, ոչ թե ճանապարհ ես տեսնում ինչ-որ կամ ինքնաթիռ ես տեսնում, այլ տեսնում ես մարդկանց, տեսնում ես երեխաներին, ովքեր ուզում են, ձգտում են զարգանալ ու դու իրանց օգնում ես ինչ-որ մի կերպ ու այդ ժամանակ արդեն իրոք
մի քիչ քո դրսևորումը փոխվում է, ավելի շատ ես ուզում օգնած լինես, ինչ որ մի ձև, որ այդ պրոյեկտները իրականանան, շատ պրոյեկտներ կան։ Հակոբավանքը ֆանտաստիկ իհարկե պրոյեկտ էր։ Իմ ամենահիշված պրոյեկտներից մեկը գիտես որն էր, Անի Բաղդասարյանի գիրքը, երաժշտական, եկեք նվագենք փոքր ինքը պրոյեկտ էր, բայց ինչքան հուզիչ էր, շատ հաջողեց, ինչի համար ես շատ ուրախ եմ։ Հայալեզու առաջին դաշնամուրի գիրքն էր, ես չին համար անակնկալ էր, առաջի դասագիրքներ հայալեզու։ Ոնց կարաս չոգևորվես։ Ու որ ասեցիր նաև խառնվում էինք, հա, էլ չկար այդ թիմ ու նախագծի հեղինակ բանը, հատկապես սկզբում, որ նախագծի հեղինակներն էլ չգիտեին, ամեն դեպքում չունեին դրամահավաքի հմտություններ, բան, մենք միասին էինք աշխատում, կար շրջան նույնիսկ գնացել էինք մեր նախագծի հեղինակների հետ իրենց աշխատավայրից էինք աշխատում, ոնց գնում էինք, գալիս էինք, այդ շատ հետաքրքիր շրջան էր։ Շատ լավ մթնոլորտ ստեղծվեց, դե մինչև հիմա էլ շատ լավ մթնոլորտ կա, շատ հզոր թիմ։ Ես իրան շատ շնորհակալ եմ։ Իսկ այս տարբեր նախագծերում լինելու արդյունքում ֆինանսական տարբեր բաներ նայելու, ռիսկերի հետ աշխատելու հետևանքով ինչ որ բաներ կան, որ դու սովորել ես քո անձնական ֆինանսների կառավարման համար կամ հմտություններ, որ տարբեր մեծ ֆինանսական պրոցեսներ անցնելուց հետո քեզ համար դարձել են որոշակի հնարավորություններ, նոր մոտեցումներ, գուցե հենց անձնային մակարդակում։ Գիտես, երևի թե չէ, որովհետև դե իմ փորձը բավականին մեծ էր ֆինանսական առումով ու ավելի շատ հակառակն էր։ Ես իմ գիտելիքներն էի բերում ներգրավում այստեղ, որ ճիշտ կառավարեին ֆինանսները, չի ասի, որ այդ պրոյեկտները ինչ որ ֆինանսական առումով ինձ ինչ որ մի բանի սովորացել են։ Իհարկե ինչ որ նորություններ եղել են ինձ համար, ուրիշ մակարդակ էր, մի քիչ ավելի հետաքրքիր, ինչ որ ավելի կենցաղային ինչ որ հարցերի մեջ էինք ներգրավում, ինչը էլի հետաքրքիր էր, բայց չի ասի ինչ որ գլոբալ առումով այդ ինչ որ մի բան նորություն եմ ստացել այդ պրոյեկտների միջոցով։ Իսկ քանի որ ասեցիր, դու ինքդ արդեն ունեիր քո կազմակերպած ֆինանսական մոտեցումները, այ Հայաստանում մենք շատ հաճախ այդ խնդիրը ունենք, սևորվա փող չենք ունենում, ինչ որ ներդրումներ չենք անում, դու ինչ մոդելներ ունես, որ օգտակար կլինեն մարդկանց, որպես սարքիս ֆինանսական գրագետ վարկ վարելու համար։ Գիտես, ինձ թվում է բոլորին դա ճանաչված մոդելներն է, որ դու վաստակում ես ինչ-որ գումար, այդ գումարի 10%-ը չպետք է ծախսես, այլ մի կողմ դնես, ես մոռանաս այդ գումարի մասին, ու լավ կլինի ներդրում անես այդ գումարը ինչ-որ միտեղ, որ ասենք բանկային հաշվին դա չմնա, այլ։ Հիմնականում դա է, որ ինչ-որ մի գումար կա, որը որ կարողանում ես մի կողմ դնես ու իսկ անգամ ծնող լինելով, երբ որ կան ռիսկեր, նոր ծախսեր, որ քեզնից կախված չեն, էլի ժամանակահատված լինում է, որ այդ հնարավորությունը չունես իհարկե, երբ որ ինչ-որ վերանորոգում ես անում, բնակարանից գնում եւ այլն, այդ կൂട്ടակացը օգտագործում ես հենց դրա վրա, էլի։ Բայց այդ մոտեցումը միշտ պետք է կիրառվի, ինձ թվում է, որ մի կողմ դրած գումար պետք է ունենաս, որ կարողանաս քեզ հանգիստ զգաս, որ պատրաստ լինես ինչ որ իրադարձությունների, որոնք որ անկախ քեզանից կատարվում են։ Շատ լավ։ Ես իդեպ նկատել եմ, որ դու տարբեր նախագծերում տարբեր գումարներ ես նվիրաբերում, ակտիվ նվիրաբերող ես։ Այ ինձ հետաքրքիր է այդ նվիրաբերելու մշակույթը քեզ մոտ երբ է զարգացել եւ երկրորդը առհասարակ ինչի են մարդիկ նվիրաբերում, որն է միտումը նվիրաբերելու։ Ինչ որ պարտքի զգացողությունը, սերմա, որ գցում են, որ այդ նախագիծը հետո ծառի նման ծաղկի աճի զարգանա, թե ինչա, քո փորձառությամբ կկիսվես, ու նաև ուզում եմ շնորհակալություն հայտնեմ, ես տեսա, որ 10-ից թոքսին ես միացել, այդ շատ օգտակար էր, շատ ոգևորիչ էր հանդիպումից առաջ տեսնել, որ մեր ամսական բաժանորդագրվողների շարքում նաև կաց դու։ Գիտես, սկսել եմ միացել եմ, այսինքն ոնց ասեմ, գիտես ոնց մեր պատերազմի ժամանակ բոլորս էլ նվիրաբերում էինք, բոլորս էլ ինչ-որ բան էինք անում, ներդրումներ էինք անում եւ մեր ժամանակի եւ մեր ֆինանսների։ Այդ պահից ես սովորեցի, որ դա անհրաժեշտություն է։
Բայց հետո դա կոտրեց, չէ՞, շատ մարդկանց մոտ այդ բարքագիծը, որ այդ գումարները անհայտողությամբ գնացին, թափանցիկ չլուսաբանվեց, ինչ եղավ։ Հա, կոտրվեցին, բայց ինձ մոտ չկոտրվեց, որովհետև ես մտա այդ համակարգ ու սկսեցի այդտեղ աշխատել ու հասկացա, որ տարբեր դրսևորումներ կարող լինեն, տարբեր սիտուացիաներ կարող լինեն, բայց սովորեցի, որ դա անհրաժեշտություն է, հասկացա, որ դա անհրաժեշտություն է, թող մի մասն էլ կորի, ոչինչ, բայց դա անհրաժեշտություն է, պետքա օգնես, պետքա անես, բայց մտածված պետքա անես, էլ աչքերդ փակ չանես, այլ մտածված վստահելի պրոյեկտներին, վստահելի մարդկանց պետքա անես նվիրաբերությունները ու ինչն է ինձ պատճառը ինչումն է, չգիտեմ, այնա որ ես ուզում եմ, որ այդ պրոյեկտը աճի, այնա որ ես որ տեսնում եմ այդ պրոյեկտը կարևոր է, քո պրոյեկտը ինչի միացա, որովհետև տեսա, որ շատ կարևոր գործ ես անում իմ տեսակետից, ես հասկանում եմ, որ ոդքասթները Հայաստանում շատ լավ ուղղություն է, մարդիկ նայում են, լսում են, զարգանում են, ինչ որ հետաքրքիր բան են իրաց համար գտնում, մենք բոլորս ասում ենք, որ կրթվելը այս պահին շատ կարևոր է մեր ազգի համար ու դա ինչ որ մի միջոց է նաև լսելու հետաքրքիր մարդկանց, ինչ որ մի բան քաղելու այդ ամեն ինչից, ինձ համար դա կարևոր է, երբ որ ես տեսնում եմ կարևորությունը պրոյեկտի, շատ հեշտ նվիրաբերում եմ։ Իսկ մարդիկ շատ հաճախ ավելի խոսում են, որ ինչ-որ բաներ կարևոր են, քան գործում են։ Քո տեսադաշտում որ կողմն է գերակշռում, գործող թե խոսող մարդիկ։ Խոսող իհարկե, խոսող։ Շատ են խոսում, շատ են ասում ինչ պետք է արվի, շատ են քննադատում, բայց գործանող քիչ կա։ Ցավոք։ Այսինքն ճիշտ է որ խոսում ենք, ճիշտ է որ ասում ենք, ճիշտ է որ քննարկում ենք, իհարկե կան բաներ, որ պետք է քննարկենք, հասկանանք ինչու է պատճառը, որ կարողանանք ինչ-որ ձև այդ դրսևորումներից բրծնենք կամ լուծենք այդ հարցերը, բայց շատ ժամանակ խոսակցությունները վերջանում են ուղղակի խոսակցությունով, ինչը իմ դուրը չի գալի, ինչ որ շատ տարածված է այդ մոտեցումը, ինչ նեգատիվ, արդեն ինձ թվում է մի քիչ արդեն դարել է ազգային սպորտաձև, թվարկելը թե ինչ խնդիրներ մենք ունենք, առանց որևէ հետևանքի։ Ես մի բան կասեմ, դուք ասես, հա, բա էս էլ էլ վալին։ Երկու հայ, որ յուրաքանչյուր կետում աշխարհի որ հանդիպում են իրար, առաջինը իրանք իրար ճանաչում են, սկսում են փնտրել ընդհանուր բարեկամներ կամ ընկերներ եւ այլն, երրորդ բառը արդեն սկսում է նրանից, թե ինչն է մեր խնդիրը, մեր հայ ազգը ինչ խնդիրներ ունի, ու իրար sense դամ տալով ու չորրորդը չի գալիս, որ ոնց լուծենք։ Չի գալի, հա, ասենք ես ասեցի, դու ասեցիր, դու ասեցիր, ես ասեցի, այ, հետո մի բան պետք է անենք, որ այդ ամեն ինչը փոխվի։ Հա ես չեմ ասում, որ ամեն ասածիդ վրա ինչ որ պետք է գնաս լապատկով սկսես ինչ որ գործանել, բայց գոնե մտածելակերպը պետք է փոխվի, բացի վատը ասելուց, եկեք լավն էլ ասենք, լավ չկա, լավ դրսևորումներ չկան Հայաստանում, կան իհարկե։ Շատ են, ես տեսնում եմ, շատեր ուղղակի չեն տեսնում, որովհետև այդ ֆիլտրով են ապրում։ Կան հոյակապ սերունդ է մեծանում, հոյակապ ջահելությունը մեր, ինչքան էլ չեն ասում, որ մեր կրթությունը վատն է, հոյակապ սերունդ է մեծանում իմ ույսը իրաց վրա է։ Պետք է ասենք, պետք է թևեր տանք իրաց, պետք է ոգևորենք, որ իրանք առաջ գնան։ Եթե կրթված չեն, փորձենք կրթենք։ Չկրթենք, գոնե սովորացնենք, որ կրթվելը լավ բան է, գոնե մեր ասածով, մեր արածով իրանց օրինակ տանք, որ երեխեք ջան, սա սենց ավելի լավ է։ Սա ինչ որ մի բանի կբերի, դու էլ կբավարարվես քո կյանքից, դու էլ երջանիկ կլինես։ Ինձ թվում է ճիշտ է։ Ես նաև նկատել եմ, որ քեզ շատ մտահոգում է քաղաքի աղտոտվածությունը, մենք տարբեր առիթներ ունեցել ենք խոսելու, հիշում եմ մի անգամ Փարաջանովի թանգարանի այդ հարակից տարածքի աղտոտվածության մասին ենք խոսում ու դու շատ բարկացած էիր, մտածում էիր ոնց կազմակերպես շաբաթօրյակ որ հավաքեն, ինչ ես կարծում, այդ աղբը որ կուտակվում է, դա մեր ներքին անկրթության նյութական դրսևորումն է, թե ուղղակի համակարգերի վատ աշխատելու հետևանքն է, որտեղ է սահմանը ու որն է պատճառը, որ մենք այսօր ունենք կեղտոտ Երևան ու շատ հաճախ
Նաև օտարերկրացիներն են ցավոք գալիս նախաձեռնում ու մաքրում։ Գիտես, դա կոմպլեքս բան է, խնդիր է, որովհետև համակարգ չի աշխատում, վատ աշխատում, մենք ենք մի քիչ փնթի վերաբերվում ենք մեր քաղաքին, որովհետև տարիներ շարունակ սովորել ենք, ոչ մեկ ոչ մի չի ասել, դա սովորություն է դարձել։ Գիտես ինչ, նաև քամու խնդիր կա, ես հասկացել եմ, ասինքն մեր կողքի աղբամանները, մեր տան կողքի աղբամանները փակ չեն, ու երբ որ երբեմն քամի ա լինում, այդ աղբամանի մեջից տոպրակները դուրս են թռնում ու ծվրվում են ամբողջ քամի կանշու, դա էլ է պրոբլեմ, այսինքն ճիշտ աղբամաններ է պետք սարքել, որ այդտեղից աղբը դուրս չթռնի, այդ էլ կա, մեր մոտեցումներ կա, գիտես ինչ, ես ի սկզբանե շատ էի բարկանում, շատ էի բարկանում, մի քանի անգամ կռիվներ եմ արել եւ այլն, բայց հետո հասկացա, որ չի աշխատում, երբ որ ես բարկանում եմ, ես մարդկանց մոտենում եմ ու սկսում եմ ինչ-որ դաստիարակել, բղավել, ջղայնանալ, դե պարզա, որ մարդու մոտ դա էլ պաշտպանական ռեակցիա է, ինքն էլ իմ վրա է սկսում բղավել, ու հետո հասկացա, որ չի աշխատում, դա ավելի շատ աշխատում է պոզիտիվ մոտեցումը, խնդրելը, ինչ-որ ջանջիկյալով ասել, խնդրել, ինքնուրույն գալ վերցնել, ասել եղբայր, ես դու գցեցիր, ես հիմա քո տեղը գցեմ, բայց մյուս անգամ խնդրում եմ դու արա դա, էլի։ Կամ ես օրինակ իմ համար սա արդեն սովորություն է, ես չգիտեմ, 2 շաբաթը մեկ պարկ եմ վերցնում, դուրս եմ գալու մեր բակ, ու սկսում եմ հավաքել, հարևանները տեսնում են, ասում են ով էս խելերը, բայց երկրորդ անգամ արդեն այդ աղբը չեն թափի, էլի։ Հա, այդ բանը կա, դատան ունես, նույն տարածքում երկար նույն գործողությունները։ Սկզբից ես էի անում, հետո ջղայնացա, հասկացա, թե ինչի եմ մենակ ես անում, որովհետև կա քաղաք, կան կառույցներ, որոնք որ պարտավոր են դա անել։ Սկսում եմ գրելը, բողոքելը, մեկ-մեկ իրանք են գալի հավաքում, մեկ-մեկ ես եմ գալի հավաքում, նույն տեղը էլ, ասենք ցած բարբերաբար հավաքում ենք անընդհատ, կամ ես կամ կառույցները, որոնք որ պարտավոր են դա անել։ Դու նաև ներքին կարգապահություն ունես, ոչ միայն այս արտաքին ու մասնագիտական եւ քաղաքային հարցերով ես հետևողական, այլ նաև առողջ ապրելակերպ ես վարում, առողջ սնվում ես, վազում եք, ընտանիքով նույնիսկ Երևան մարաթոնին եք, եթե չեմ սխալվում, մասնակցել։ Այդ դա մասնագիտական կարգապահություն է, թե այլ պատճառներ ունի, որ քո անձնային դաշտում էլ այդ բոլոր հետևողական մոտեցումները կան գրագետ առողջ լինելու եւ օրինակելի լինելու։ Գիտես, տենց է, որ ես ամբողջ կյանքս եմ սիրել սպորտով զբաղվել եմ, պրոֆեսիոնալ չեմ զբաղվել, այլ միշտ սիրել եմ ինչ որ ֆիզիկապես աշխատել, ինձ վրա աշխատել, ինչ որ հաղթահարել, ինքս ինձ հաղթահարել, ու դա իմ դուրն եկել է, ու ես հասկացել եմ, որ դա կյանքի ինչ որ մի կարևոր մասերից մեկն է, որ անհնար է, էլի, ասենք ոնց որ կրթվելն է, գիրք կարդալն է, նույնն էլ սպորտն է քեզ զարգացնում, եւ նաեւ մտավոր ավելի հանգիստ ես լինում, ավելի հեշտ ես քո խնդիրները լուծում, ու հասկացել եմ, որ դա իմ անհրաժեշտությունն է, ես ինքս ինձ ճանաչել եմ, ես որ սպորտով զբաղվում եմ, ես հասկանում եմ, որ ես ինձ շատ ավելի լավ եմ զգում, շատ ավելի պոզիտիվ եմ զգում, ու դե այդպես շարունակ ամբողջ կյանքս տենց բախտս բերել է, կինս էլ է սպորտ սիրում, վազքա սիրում, իրար հետ վազում էինք Մոսկվայում, Հայաստանում մի քիչ ավելի քիչ, որտեվ միջավայրը մի քիչ խանգարում է այդ մի քիչ շատ բաներ պետք է հաղթահարես, որ քո ուզածին հասնես, էլի, տենց ասենք միջավայր չկա, որ կարողանաս դուրս գաս հանգիստ երկար վազես ինչ-որ միտեղ։ Եթե չեմ սխալվում, բանը Trail Club-ի մասին գիտես, խումբ են վազորդների, ամեն առավոտ 6-ին 7-ին հավաքվում են ու միասին վազում են։ Եղբայրս անդամ է այդտեղ։ Հա, էլի առաջանում են արդեն, այն որ մենք նոր ենք տեղափոխվել, բացարձակ չկար, բոլորը ոնց նայում էին, թե այսօր այս մարդը առավոտյան բան անում, շուրջիկով վազում է։ Հիմա արդեն շատ լավ է ու զարգանում է այդ հետևությունը, բայց էլի բավականին զարգացած չի, միջավայրը չի թույլ տալի, որ դու հաճույքով դուրս գաս վազես, էլի։ Իսկ Երևան մարաթոնի մասին մի քիչ կպատմես, այդ փորձառությունը ոնց եկաք այդ որոշմանը։ Ես վազել եմ Երևանում մարաթոն չեմ վազել եմ half կես մարաթոն, կիսամարաթոն եմ վազել, որտեվ Երևանում շատ դժվար է մարաթոն վազելը, որտեվ հարթ չի, Երևանը շատ բան է, էլի, սարուձորերը շատ են ու շատ ավելի դժվար է վազելը։
ու պլյուս շոկ է Երևանում, շատ դժվար է Երևանի մարաթոնը, բայց վազել եմ Բերլինում եմ կիսամարաթոն վազել, կնոջս հետ միասին իրար հետ, դժվար էր, շատ դժվար է, գիտես ոնց, այնպես չի, որ պետքա վազես մարաթոն, ես էլի եմ ասում, ես սպորտով զբաղվում եմ ոչ պրոֆեսիոնալ, ես զբաղվում եմ այնքան, ինչքան որ ինձ հաճույք եմ ստանում, ես հասկանում, ես մի անգամ վազեցի կիսամարաթոն, հասկացա, որ ինձ համար մի քիչ շատ է դա, ես հաճույք եմ ստանում մինչև ասենք 15 կիլոմետր վազելը, 15-ից հետո արդեն ինձ համար, իմ օրգանիզմի համար ես լավ չեմ զգում, չեմ ուզում, իհարկե հաղթահարում եմ, անում եմ, կարամ, պետք լինի մարաթոն էլ կվազեմ, ուղղակի ստեղ հաճույքի բանն է, էլի բաղադրիչն է կարևոր, ես չեմ դնում իմ առջև դառնալ պրոֆեսիոնալ սպորտսմեն, ես ուզում եմ ուղղակի առողջ ապրեմ, ակտիվ լինեմ, կարողանամ իմ երեխաների հետ երկար տարիներ ակտիվ խաղամ, վազեմ, չգիտեմ, դա է իմ մոտիվացիան կյանքում։ Ու նաև դա սովորության է, չէ՞, ի վերջո վերածում, եթե դու մի բան անում ես շատ ու այդ նպատակին հասնելու համար, այսինքն միայն դա է լինում քո մտքում, անելուց հետո հավանաբար ամեն օր բարբերաբար կայուն կերպով չես անի, որովհետև քո նպատակը մի անգամ օրինակ մարաթոն վազելն էր եւ վերջ։ Բայց դա առօրյայում չի ինտեգրվում։ Դե առօրյայում այն ինչ որ դու ուզում ես անես, թեորիա կա, չէ, որ եթե 21 օր իրար հետևից նույն բանը անում ես, դա դառնում է քո համար արդեն սովորական ինչ որ մի բան, որը որ արդեն դու չես հաղթահարում, այլ անում ես, որովհետև ուշադրություն էլ չես դարձնում դրա վրա, էլի։ Նույն կարևորը հաճույքի ֆակտորը, որ հաճույքի ֆակտորը։ Ատոմային սովորություններ գրքում ոնց նոր սովորություններ ու վարքագիծ ձևավորես, որպես բանալի տալիս էր փոքրիկ ատոմի նման մինչև վերջ այդ փոքրիկ մասնիկների բաժանել նոր բաները, հա, այսինքն չանել մի անգամից շատ ու դժվար, որ հաջորդ օրը փոշմանես ու մի շաբաթ հատուցես, այլ ամեն օր քիչ-քիչ հաճույքի համար, հաճույքով դա շատ կարևոր է։ Կդառնա սովորական մի բան, ոնց որ ատոմ լվանալն է, առավոտյան լվացվելն է, ինչ որ թեյ խմելն է կամ Բայց գիտես ինչ մի կարևոր բան կա, մինչև քո հաճույք ստանալը դու պետքա անհնար է, դու պետքա անցնես դժվարությունների միջով, դու որ նոր ես սկսում սպորտով զբաղվել, անհնար է որ դու մի անգամից ստանաս հաճույք այդ ամեն ինչից։ Դու մի ամիս, երկու ամիս տանջվելու ես, մկանները ցավալու է եւ այլն, բայց հետո երբ որ դու հաղթարեցիր ինքդ քեզ, հետո արդեն դա դառնում է սովորույթ, դառնում է հաճույք, դու արդեն ձգտում ես, ուզում ես, որտեվ հասկանում ես, որ կարևոր է, հասկանում ես, թե ինչքան լավ ես դու քեզ զգում, բայց այդ հաղթահարելու բաղադրիչը պարտադիր պետք է լինի։ Առանց դրա չի լինի։ Առաջին հաղթահարելու այդ զգացողությունը, որ կետներ, որ պահներ, որ ասեցի ես հաղթահարեցի։ Այդ կիսամարաթոններ, որ ես առաջի անգամ վազեցի, կնոջս հետ կինս մարաթոններ է վազում, մի քանի անգամ վազել է, ու մենք տենց ենք իր հետ ճանաչել իրար, ես իր հետևից վազում եմ, չի հասցնում։ Ու այդ կիսամարաթոններ, որ կինս վազում էր, ես էլ պետք է վազեմ, ոնց թե տղամարդ եմ թե չէ, ու տենց դժվարություններ, որ ասեցի 15 կիլոմետր, ասենք 15 կիլոմետրից հետո, որ կինս չլիներ, ես չէի վազի, բայց որ կինս տեսնում եմ առաջում վազում է, ասում եմ, չէ, ես էլ պետք է անեմ, ու տենց հաղթահարելով, բայց հետո իհարկե վերջում ես շատ մեծ երջանկություն եմ ստանում, ադրենալին եմ ստանում, շատ հավես է։ Դու նաև երկու երեխաների հայր ես ու նաև շատ լավ ամուսին։ Ինձ կասես, ինչ է փոխվում տղամարդու կյանքում ամուսին դառնալուց եւ ինչ է փոխվում ամուսնու կյանքում հայր դառնալուց։ Փոխվում։ Գիտես, դե պատասխանատվությունը հասկանում ես, որ կա պատասխանատվություն, կա մոտիվացիա, առաջինը պատասխանատվություն, երկրորդը մոտիվացիա, որ արդեն իմաստավորվում է քո կյանքը, ուրիշ իմաստներ են ավելանում քո կյանքում, դու արդեն մենակ քո մասին չես մտածում, այլ մտածում ես նաև քո ընտանիքի անդամների մասին, առաջի հերթին իրաց մասին ես մտածում, հետո արդեն երկրորդ արդեն քո մասին ես մտածում։ Էական, գիտես, մենակ դա է փոխվում, որ դու հասկանում ես, դա պատասխանատվությունը, մոտիվացիան ունենում ես ու մնացածը դա արդեն մարդուց է կախված, քո կազմվածից է կախված, դու ի սկզբանե եթե պատրաստ ես, դու հասկանում ես, գիտակցաբար ես այդ ամեն ինչին մոտենում, դու դրան պատրաստ ես, դու հասկանում ես, թե ինչ պետք է անես, ինչ ջանքեր պետք է անես, որ այդ ծառը աճի, որ ճիշտ ամեն ինչ զարգանա եւ այլն։
Իսկ հայրիկ լինելուց մի քիչ հայրիկ լինելու փորձառությամբ կկիսվես, ինչպիսի հայր ես քո պատկերացմամբ կամ եթե քո երեխաները քեզ որևէ էմոցիոնալ կամ իրենց տարիքին բնորոշ ձևակերպումներով հետ կարծիք կամ ֆիդբեք տվել են քո հայր լինելու մասին, դրանցով կիսվես։ Ես հույսով եմ, որ ես լավ հայրիկ եմ, ես փորձում եմ լինել ընկեր իմ երեխաներին, փորձում եմ ինձ դրսևորեմ այնպես, որ իմ երեխաները առաջի հերթին, երբ որ խնդիրներ ունենան, գան ինձ հետ կիսվեն, այլ ոչ թե մի ուրիշ անձի հետ, որովհետև դա շատ կարևոր է լինել ընկերն էլ, փոխվստահություն ունենալ երեխաների հետ, շատ ժամանակ իհարկե դժվար է, որովհետև իհարկե մեկ-մեկ բարկանում ես, մեկ-մեկ ինչ-որ մի բան պետք է ասես, նկատողություն անես, բայց այնպես պետք է անես, որ երեխան չկորցնի այն վստահությունը, որ վախ չառաջանա իր մոտ, հա, որ հանկարծ պապան ջղայնա, պապային չգնամ ասեմ, գնամ դա, հա, հեսա պապան գա, հա, ավելի լավ է գնամ, չգիտեմ, ընկերոջս ասեմ կամ ուսուցչուհուս ասեմ կամ ինչ-որ էլի փողոցում ինչ-որ, չգիտեմ, ընկերներին ասեմ եւ այլն, ինչ-որ կարեւոր բաներ, դու դա դառնա սովորություն, երբ որ երեխան դառնա արդեն հասուն, չգիտեմ, 15-16 տարեկան, երբ որ ունենա իրական խնդիրներ, էլի չշարունակի ուրիշների հետ կիսվելը, այլ գա հոր մոր հետ կիսվի, որ ստանա ֆիդբեք։ Դա ինձ համար ամենակարևոր բաղադրիչն է, որ մենք կարողանանք պահպանենք այդ մեր վստահությունը իրար հանդեպ ու շատ բաներ սովորում եմ երեխաներից, ճիշտ ասած։ Ինչ ես սովորել։ Հայերեն լեզուն եմ սովորել իմ երեխաներից։ Իմ երեխաները, որ գնացին մանկապարտեզ, սկսեցին հայերեն խոսալ, ես իրանցից շատ բառեր եմ սովորել։ Շատ։ Օրինակ գալիս էին իմ մանկապարտեզից սկսում էին խոսալ, ես ասում եմ իրապե։ Իրար հետ սովորում ենք։ Բացի դրանից դրսևորում, բացի դրանից չէ, շատ բաներ կան, որ շոշափելի չեն, բայց ես ինքս ինձ վարժում եմ իրանց միջոցով, լինելով հանգիստ։ Ես հասկանում եմ, որ ես ուրիշ ձև ինձ պետքա դրսևորեմ, ու ինքս ինձ դա էլ է հաղթահարում, երբ որ երեխայի հետ ուզում ես բարկանաս, բայց չպետքա բարկանաս, ինքդ քեզ պետքա զսպես։ Դա էլ է, երեխայի միջոցով ես, չէ, դու զարգանում։ Դա էլ է կարևոր։ Հիմա դու նաև խորհրդատվական ընկերություն ունես, մի փոքր դրանից խոսենք, ինչ ընկերություն է, ինչ ծառայություններ է մատուցում։ Երբ որ մենք ոնց ասեմ, վերջացեցինք, մենք հիմնեցինք Re-Armenian, մենք այդ բոլոր process-ները արդեն դրեցինք, իրանց հունով գնացին, ու այդ պահին մենք հասկացանք, որ համակարգը աշխատում է, ինքն իրան էլ կարող աշխատի առանց իմ ներգրավվելու, ու այդ պահին էլ նենց ստացվեց, որ սկսեց ռուս-ուկրաինական կոնֆլիկտը, ու շատ ռուսներ սկսեցին տեղափոխվեցին իրանց ֆինանսներով, իրանց կազմակերպություններով, ուղղակի անհատներ եկան ու բոլորի մոտ անհրաժեշտություն կար տարբեր իրավական խորհրդատվություններ են պահանջում, ու ես հասկացա այդ պահին, որ իմ գիտելիքն փորձը շատ համապատասխանում է իրանց պահանջներին, ու այդ պահից սկսեցի արդեն անհատական խորհրդատվություններ տալ, բայց արդեն զարգանում են տարբեր ոլորտներում խորհրդատվություն ենք տալի տելեկոմում, բանկային համակարգում, ֆինանսական համակարգում, այն ինչ որ կարողանում եմ, այն որտեղ որ ես կարամ ինչ որ մի բանով օգնեմ, օգտակար լինեմ, որտեղ որ ես ունեմ գիտելիքներ, յուրաքանչյուր ուղղությունով կարողանում օգնում եմ, եթե կարողանում եմ, եթե չգիտեմ, ասում չէ, բայց մի քիչ անսովոր է Հայաստանի համար, չգիտեմ ասելը, հա, շատերը զարմանում են, բայց եթե ես չգիտեմ, ես ասում չգիտեմ, ժամանակ տվեք, ուսումնասիրեմ, կպատասխանեմ, ես պահին չեմ կարող դες պատասխանել։ Մենք հայերն են, մեկ էլ արհեստական բանականություն, որ չգիտեմ, ինչ ուզում, հա, ինչ հարց տաս, անընդհատ պատասխան է տալիս, չգիտեմ ի փոխարեն։ Հա։ Ու այն ավատ, որ չեն ընդունում իրենց սխալը, դա էլ ինձ թվում է շատ մեծ բարդություն ստեղծում մեզ մեր համար, որ մենք չենք ընդունում մեր սխալները, բայց դրանում ոչ մի սխալ բան չկա, դրանում ոչ մի կատաստրոֆա չկա, սխալվել ես, ընդունում ես քո սխալը, շտկում ես, ապրում ենք, գնում ենք առաջ, դա շատ ավելի էֆեկտիվ է, քան թաքցնես, պահես,
կուտակես, հորինես, դրանց ոչ մի լավ բան դրանից չի ստացվում։ Նշանակ։ Եթե քո աշխատասեղանը խոսեր, ինչ կպատմեր քո մասին։ Իմ մասին։ Ինձ թվում է կասեր ստոպ։ Կասեր մի րոպե կողնորոշվի։ Կասեր արի մի հատ հասկանանք ինչ ենք այսօր անում, վաղ ինչ ենք անում։ Մի քիչ քանի որ հայկական շուկան շատ արագ զարգանում, ամեն օր ինչ որ նոր պահանջներ են առաջանում ու ինչ որ նոր հետաքրքիր եւ նոր ուղղություններ են առաջանում, ու միշտ ուզում ես հասկանաս այդ ուղղությունն ու մի քիչ խորանաս հասկանաս ինչքանով է դա պոտենցիալը շատ քիչ եւ այլն ու տենց ստացվում որ ես ուզում եմ ամեն փորձեմ ամեն ինչից մի քիչ իմանամ հասկանամ որտեղ խորանամ որտեղ չխորանամ այդ պահը մի քիչ ինձ մոտ անկառավարելի է սեղանից կասեր հոպ ասա 3 փաստ քո մասին երկուսը ճիշտ մեկը սուտ փորձենք մեր զրույցից հետո տեսնել որքանով մարդիկ քեզ ճանաչեցին ու արդյոք կկարողանան գուշակել որներ կեղծ փաստը քո մասին Okay մեկը ճիշտ է աչա երկուսը ճիշտ մեկը սուտ երկուսը ճիշտ մեկը սուտ դպրոցում Ռուսաստանում ամառվա ընթացքում արտագրել եմ ամբողջ գիրքը Դոստոևսկու Преступление и наказание ոճիր եւ պատիժը այո ամբողջությամբ արտագրել եմ երկրորդ փաստը ձմռանը մի շաբաթ ապրել եմ Բայկալի վրա սառույցի վրա մի շաբաթ քայլելով սահելով բայց մի շաբաթ վրանի մեջ ինչ հետաքրքիր փաստ ես ասում Սարգիս դե ասեցիր ասում եմ ու երրորդն էլ որ երրորդը ինչ էր մի օրում անցել եմ բոլոր արագացի գագաթներով 4 գագաթներով մի օրում մեջ ես վերջինին կասեի հա որովհետև ամենաթեթևը ոնց որ թե դա է բայց մեր պատասխանը վերջում կտեսաձայնագրենք ու կուղարկենք ամսական բաժանորդագրությամբ միացած մարդկանց այդ թվում է քեզ ովքեր չեն միացել կարող են այս QR կոդով բաժանորդագրվել միանալ ու ստանալ նաև այդ պատասխանը շնորհակալ եմ Սարգիս ստացված ու հաճելի զրույցի համար շատ շնորհակալ եմ Լիլիթ ջան